Կեցես, լե քաղաքական գործիչ Լեհ Բուչեկի հերթական հարգանքի արժանիքը այլ հայերի համար։ Նա դիմել է Մակրոնին ու Պուտինին, որպիսի Yerevan Times.com-ը գրում է։ Լե քաղաքական գործիչ եւ փաստաբան Թոմաշ Լեհ Բուչեկը նամակ է հղել Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնին, խնդրելով միջամտել եւ օգնել Արցախյան պատերազմում հայերի դեմ ռազմական հանցագործությունների համար Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին պատասխանատվության ենթարկելու հարցում։ Դրանից բացի նա նամակին կցել Ադրբեջանի ռազմական հանցագործությունների մասին իր հեղինակած գրքույկի 150 օրինակ։ Նամակում նշվում է. Հարգելի պարոն նախագահ, խնդրում եմ ձեզ միջամտել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին քրեական պատասխանատվության ենթարկելու գործում, որը որպես պետության ղեկավար եւ զուգերագույն գլխավոր հրամանատար կատարել է փաստաթղթերով հաստատված հանցագործություններ մարդկության դեմ եւ ռազմական հանցագործություններ հայերի դեմ Ղարաբաղյան հակամարտության ընթացքում, պատերազմի զոհերի պաշտպանության Ժնևյան կոնվենցիաների լրացուցիչ արձանագրություններով։ Հագայի հռչակագրերի ցամաքային պատերազմի սկզբունքների մասին Հագայի 4-րդ կոնվենցիայի քիմիական ու գազային զենքի օգտագործման արգելքի մասին արձանագրության հիման վրա խնդրում են ֆրանսիական տարածքում ադրբեջանցի հանցագործների դատավարության համար տեղ տրամադրել, խնդրում են արգելել Ալիևին նրա ողջ ընտանիքին ու ադրբեջանցի բարձրաստիճան անձանց մուտքը Ֆրանսիա ու Եվրամիություն։ Նամակին կցում եմ իմ հրապարակած գրքույկի մի քանի օրինակ հայերի դեմ Ադրբեջանի պատերազմական հանցագործությունների մասին։ Թոմաշ Լեհ Բուչեկն առավել վաղ նամակ ու բրոշյուրներ էր ուղարկել Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևին, ԱՄՆ նախագահ Ջո Բայդենին և ՌԴ նախագահ Վլադիմիր Պուտինին։